Ճիշտն ասած մեր այսօր այսօրվա աշխատակիցները բավականին բարձր կվալիֆիկացված են եւ մեր հետ միասին համատեղ աշխատում է Ericsson ընկերության աշխատակիցները, որոնք համաշխարհային բրենդ է, բոլորը գիտեք, եւ Telecom օպերատորների համար շատ մեծ-մեծ պրոյեկտներ անում, այսինքն սա մենակ չի կատարվում Հայաստանի ուժերով, այլ կատարվում է շվեդական Ericsson-ի հետ համատեղ, ESPA-ին Հայաստանում գտնվում իրանց մի շարք ինժիներներ, որոնք ESPA-ին էլ աշխատում են, որպեսզի մենք այդ ծառայությունները հնարավորինս շուտ ստանանք, եւ մեր աշխատակիցներից մեծ մասը մեկն էլ արտերկիր ստացել է այդ համապատասխան նորությունները, նորարարություններին ծանոթացել են եւ հիմա աշխատում են Հայաստանում։ Ես եթե ճիշտ հասկացա հարցը մեր հերոստատիտողի, հիմա կան մեզ մոտ բուհեր, որտեղ որ պատրաստում են IT մասնագետներ, որքանով ասենք վաղը մյուսօրը նրանք ունեն պերսպեկտիվայում հնարավորություն համագործակցել ձեզ հետ, կամ ասենք պարզա, որ նոր բացվող կազմակերպությունը, նոր աշխատատեղեր եւ այլն, որքանով արդեն լիցքավորված է ձեր մոտ ամեն ինչ, թե դեռ կա ինչ-որ հնարավորություններ։ Չէ, հնարավորություններ դեռ կան եւ մեկ ամիս առաջ մենք նորից նոր շարք մարդկանց ընդունեցինք։ Ճիշտն ասած, ընդհանուր մակարդակը այդքան էլ բարձր չի, ինչ որ մենք սպասում ենք, բայց մենք կարողացանք այնպիսի նոր մարդկանց մեջ, նոր բուհից արդեն ավարտած երիտասարդների վերցնել, որոնք բարձր կվալիֆիկացիա ունեն։ Եվ մեր միջոցներով, էլի կրթելու միջոցով բարձրացնում ենք իրանց գիտելիքները եւ այսօր աշխատում են։ Ամեն ամիս մենք կարիք ենք ունենալու մոտ 6 ամիս մեր մոտ փուլային տեմպերով ավելացնելու ենք մեր աշխատակիցների քանակը, որպեսզի այդքան բաժնորդների հոսքը կարողանանք սպասարկել։ Ամեն դեպքում կարող են ուղարկել իրենց ռեզյումեները մեր էլեկտրոնային հասցեին, մենք իհարկե քննարկենք։ Կարո ջան, եթե այդ հասցեն տայք, ավելի հեշտ կլինի հերոստատիտողներին։ career@ucom.am կամ ucom.am կայքից, կամ info@ucom.am կայք web էլեկտրոնային հասցե վրա ուղարկել, կամ ուղղակի մեր կայքից գտնել էլեկտրոնային հասցե career@ucom.am։ Ընդեմ, երիտասարդներ, նրանք ովքեր ունեն լավ կրթություն, տիրապետում են լեզուների, ինչ խոս ձեզ համար, այս եթե ասենք, հա, բարձր մասնագետները տեղ չունեն, խնդրեմ, հիմա բացին այդ, որ նոր տեխնոլոգիաներ ենք ստանում, համեն նոր աշխատատեղեր հատուկ ձեզ համար, ծելի երիտասարդներ, մանավանդ որ համարա ձեր հասակակիցներն են ղեկավարում այդ ամեն ինչը։ Այժմ ասեք, խնդրում եմ, իսկ կան խոչընդոտներ, կան ձեր աշխատանքի մեջ, որովհետև ի վերջո այսպես թե այնպես ուզեք դու դա թե չուզեք, ինչ որ ոդքեր տրորվելու են։ Մենք խոսեցինք նույն ասենք այն պրակատների մասին, որոնք որ կան, բայց ավելի բարձր մակարդակը էլի կան ոդքեր, որոնք տրորվելու են, որքանով եք դրան պատրաստ, թե ընդհակառակը դա կլինի բարի մրցակցություն, կլինի ասենք, այսինքն մենք ոչ մեկի ոդք չենք ուզում տրորել եւ չենք ուզում ոչ մեկ մեր ոդքերը տրորի, մենք գնալու ենք բարի մրցակցության ճանապարով եւ անելու ենք ամեն ինչ, որպեսզի շուկան մրցակցային լինի, որակական եւ գնային չափանիշներով փորձելու ենք հաղթել այս շուկան։ Այսինքն տենց խնդիր չենք տեսնում։ Փորձա։ Ասեք, ընդդեմ այսպիսի մի հարց էլ, նոր հարցը եկավ, որքանով եթե մարդ օգտվի ծառայությունից, որը Ucom-ում այսօր կտա ինձ, կարող եմ այն ինչ որ ես ունեցել եմ ինչ այդ նույնպես պահել, թե մեկը մյուսին խանգարի։ Ասենք եթե ես ունեցել եմ իմ ալե հավաքը արբանյակային, իմ ինտերնետային կապը, ուրիշ աշխատող եւ հեռախոսակապը, մեկը մյուսին խանգարի, թե կարող եմ նայել։ Նշեմ նաեւ, որ եթե դուք ունեք ձեր ալե հավաքը եւ ինչ-ինչ պատճառներով ոչ մի կերպ չեք ուզում նրանից հրաժարվել, խնդրի չկա, դուք կարող եք միացնել, ունեք հեռախոսակապի ծառայությունը եւ ինտերնետը, կամ միայն ինտերնետը երեք ծառայություններից մեկը եւ օգտվել ուղղակի այդ մի ծառայությունից։ Այդ հարցին էին ուզում բայց որ հա անպայման փաթեթը պետքա վերցնել, թե կարող ես առանձին օգտվել։ Փաթեթի դեպքում հաստատ ուղղակի լրացուցիչ հավելել առավելություններ, բայց իհարկե ամեն առանձին ծառայությունը կարող է վերցնել։ Սահմանափակում չունենք այդպես, ուղղակի մեր մոտ ունենց է, որ մեր ծառայությունները իրար հետ կոնվերգենտ են, իսկ դուք կարող եք իրար հետ համադրել։ Եթե ձեր արբանյակային հեռուստատեսությունը մենք չենք կարող մեր հեռախոսակապի հետ համակցել, ապա մեր հեռուստատեսությունը մեր հեռախոսակապի հետ համակցվում է։ Այդ է խնդիրը, ինչի պատճառով կարող է ձեզ դա ավելի նպատակահարմար լինի։ Իսկ եթե դուք ուզում եք, կամ թե կուզում եք համ մեր հեռուստատեսությունը, համ ձեր արբանյակայինը, խնդիր չկա, իրար հետ կարող եք օգտագործել։ Մեկը մյուսին ոչ մի կերպ չի խանգարում։ Չի խանգարում։ Այո։ Շատ լավ։ Զանգերը, հիմա այդ բանը, զանգերի տարապը շատ մեծ է։ Իհարկե հարցերը եւ կենցաղային են, իհարկե եւ գիտական,
կոնկրետ ասենք երևի կոլեգաներն են ձեզ զանգ տալիս, շատ բարդ տեխնիկական հարցերը ես ուզում եմ որպեսզի այսօր չհնչեն, որովհետև դրա համար կլինի հնարավորություն։ Սիրի բարեկամներ, ասենք են ովքեր որ կոլեգաներն են, դուք ունեք հնարավորություն հանդիպել, արդեն կայքն էլ գիտեք, կարող եք զրուցել կայքի միջոցով։ Իսկ կենցաղային հարցերը հետևյալն են. Հատուկ հեռուստացույց, հատուկ հեռախոսային սարք, հատուկ կոմպյուտերը ինչ-որ մի տեսակ պետք է լինի, որպեսզի ես կարողանամ օգտվեմ ձեր ծառայությունից։ Ես գիտեմ հարցեր, որոնք պատասխանել եք, բայց ես միանում հեռուստադիտողներ, որոնք այդ հարցը կուզենայի, որ դուքսին օգտվեք։ Չէ, հեռուստացույցի եւ ինչ-որ սարքերի փոփոխման կարիք ընդհանրապես չկա, այսինքն եթե ձեր մոտ ինչ-որ սև ու սպիտակ գույնի հեռուստացույց է, որը ցույց տա նույնիսկ գունավոր չի, ինքը նույն ձեւ աշխատելու է, ինչ-որ մնացած, այսինքն այդտեղ ոչ մի խնդիր դուք չունեք։ Հեռախոսակապի դեպքում միանշանակ նույնն է, նույնը ինտերնետի դեպքում, ոչ մի խնդիր։ Այն չէ, որ գաք ասեք, վայ, դու պետք է այս հեռուստացույց ունենաս, որը օգտվես մեր։ Չէ, ուղղակի եթե ընդունենք այդ հեռուստացույցի մասին, որը HD որակ ապահովում, ապա մենք HD որակ ունենք։ Այսինքն եթե դուք ունեք HD որակով հեռուստացույց, որի ուզում եք HD որակով հեռուստալիքներն այլ, դուք այդ հնարավորությունը մեր մոտ ստանում եք եւ ի տարբերություն մյուս բաների տենց մեծ հավելավճար չեք։ Իմ հին ագանյոքով HD որակ չեմ նայի, ասեմ, հա։ Դա իսկապես շատ հետաքրքիր հաղորդում ու ես ասեմ, որ ես մի ինձ համար ռոպեներ թվացին, ճիշտ ասած, ու ես վստահ եմ, որ շատ-շատերի համար հեռուստադիտողներից, եթե դեմ չեք, ես գիտեմ ծանրաբեռնվածությունը, զբաղվածությունը, որոշ ժամանակ հետո, ասկին ամսի 2-ից հետո, երբ որ արդեն ավելի ակտուալ կդառնա, եկեք մի անգամ էլ հանդիպենք, այդ դեպքում արդեն եւ կարող են գնային քաղաքականությունից խոսել եւ արդեն կլինեն առաջին բաժանորդները, որոնց կարծիքը արդեն կլինի ծառայությունների մասին ու ավելի հետաքրքիր կազմենք մեր զրույցը։ Եվ օգտվելով արդյունքի բոլորին հրավիրենք ամսի 2-ից 4-ը դիջիտեք ցուցահանդեսին, որը տեղի կունենա մարզահամալիրային համալիրում, այնտեղ այդ ամենը մարդիկ նորից կարող են գալ փորձել իրենց ձեռքերով եւ հասկանալ դա ինչա, իրանք ուզում են տան ունենալ թե չեն ուզում։ Հա ջան, որ ժամերին։ Ժամը 10-ից մինչեւ ժամը 6-ը ամեն օր բաց է։ Սիրելի բարեկամներ, ովքեր ունեն հնարավորություն այդ օրերին գտնվել մարզահամալիրային համալիրում, անպայման գնացեք, որպեսզի ոչ թե մատների վրա կամ խոսքը, այլ արդեն ինքներդ կարողanak շոշափել եւ միացնել, անջատել, տեսնել բոլոր հնարավորությունները։ Շնորհակալություն ասի երեկոյի համար, ես շնորհակալություն ասում եմ եւ իմ եւ հեռուստադիտողներանից, որովհետեւ ի վերջո բարձր տեխնոլոգիաներ, որոնք մտնում են հանրապետությունում, դա միայն մեծ պլյուս է բերում մեր երկրին, որովհետեւ ի վերջո երկրի զարգացումը պետք է գնա այդ ուղղությամբ, ես կարծում եմ, որովհետեւ մեծ նավթամշակման եւ այլն եւ այլն դրա վաղվարը այդքան հլը դրնեց պարշի, իսկ տեխնոլոգիաները աստված տվել չի խնայել ու մանավանդ մասնագետներ կան ու բավականին երիտասարդ, ինձ համար շատ զարմանալի էր, բայց ուրախալի զարմանալի, ես շատ ուրախ եմ, որ ձերպես երիտասարդներ կան ու այսպիսի բարդ բան են մատուցում այսօր մեր փոքրիկ, ինչպես ասում ենք, հանրապետությանը, որը որ շատ ու մեծ-մեծ երկրներ մեզ ունեց, չէ՞ սենց արդեն կնային, որ վաղը միսօրը մի տեղ կասենք, որ բացի ծիծակից եւ ծիրանից մենք էս էլ ունենք IP հեռուստատեսություն։ Շնորհակալություն ձեզ այս երեկոյի համար։ Իսկ ես օգտվելով առիթից, սիրելի բարեկամներ, մեկ անգամ եւս հիշեցնեմ, որ ամսի 2-ից ամսի 4-ը դուք կարող եք մարզահամերգային համալիրում լինել այս ցուցահանդեսում ու տեսնել այն ամբողջ հեքիաթային, ինչի մասին որ մենք այսօր խոսում ենք, ձեր աչքով տեսնել, շոշափել եւ ես կարծում եմ, որ շատ արագ կզարգանա մեզ մոտ եւ կտարածվի։ Ընդ որում արդեն եթե մարզերից են հետաքրում, դա նշանակում է, որ իսկապես թեման շատ հետաքրքիր է։ Այնպես որ Երևան քաղաքը կենտրոնը կլինի մոտակա օրերի մասին արդեն կարող ենք խոսել, արվարձանները Երևանի մի քանի ամիս հետո, իսկ 2010 թվի արդեն երկրորդ կեսում ամբողջ հանրապետությունը կլինի ծածկված, մարզերը ասելով ամբողջ հանրապետությունը, խոսքը նաև կարող է գնալ Արցախի մասին։ Ճիշտն ասած, մարզերը ամբողջությամբ չենք սկսելու, փուլ-փուլ ալինել այդ ամենը, մենք այդ ամեն ինչը մոտ 3 ամիս հետո ամբողջությամբ տեղակոպայինք մեր բնակչությանը, ինչպիսի փուլերով ենք մենք շարժվում։ Բայց Արցախ կհասնենք, կձգտենք։ Ամնակը շատ լավ, որովհետև ես կարծում եմ, որ այնտեղ են մեր հեռուստադիտողները, դրանով հետաքրքրում են։ Իսկ ես սիրի բարեկամներ, շնորհակալություն նաև ասեմ մեր գործընկերներին, ում շնորհիվ մենք կարողանում ենք ամեն երեկո հանդիպել, լինի մեր այս հանդիպումը, իսկ վաղը մեր հանդիպումը տեսեք կլինի այնպես, որ մի բան կասեմ, այդ ռոպեին զբաղված կլինեք թեյով, սենց կմնամ, հետո ես կմիացնեք այդ նույնը, կասեմ, որքանով որ ես հասկացեցի, դա շատ հետաքրքիր է։ Մանավանդ ֆիլմերի դեպքում, սպորտային հանդիպումների, չէ, իսկապես կատակը մի կողմ, մենք այսօր խոսում ենք շատ լուրջ բանից եւ
վաղուց սպասված մեզ մոտ, այնպես որ հեքիաթը մեզ հյուր է եկել, եկեք դռները լայն բացենք և փորձենք ըմբոշնել այդ հեքիաթային սերվիսը, որը մեզ մատուցել է։